Վիճաբանը լեին, նոյեմբերի 18-ին էր երեկոյան ժամը 8-ի սահմաններում Երևանի Նորարեշի 34-րդ փողոցի 2-րդ նրբանցքի 4-րդ տան ավտոտնակում։ Բայց որոշիչը ոչ ժամն էր, ոչ տեղը, այլ վիճաբանողների վիճակը, երկուսն էլ ալկոհոլ էին օգտագործել։ Նույն օրը նույն տեղում հայտնաբերվեց ավտոտնակի տիրոջ Եղիա Ապանյանի դին, կրծքավանդակի և որովայնի կտրած ծակած վերքերով, իսկ ավելի ուշ Արմեն Մինասյանն արդեն ոստիկանության Երևանու բաժնում ինքնախոստովանական ցուցմունք էր տալիս։ Դեպքի արդի ոստիկանության Էրեբունու քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Հաջորդ օրը հերթը քնչական գործողությանն էր։ Արմեն Մինասյանն արդեն լիովին սթափ էր ու մանրամասն հիշում էր նախորդ օրվա անցուդարձը։ Ձերը բռնել են, ձերը բռնել են, ծոցադեպիցս տանակը հանել են, այս վիճակով խփել են մի քանի անգամ։ Մի քանի անգամ խփել էր ու սթափվել այն պահին, երբ հասկացել էր, որ անուղելի բան է կատարվել, Եղիան չէր շնչում։ Փախուստի մասին չէր մտածել, բայց ինքնակամ, այսպես ասած, մեղայականով էլ ոստիկանություն չէր ներկայացել։ Դրանից հետո եկել են, որ մեր օրգանիկի Երևանի շրջանի քաղմասի դեմը բախեցա, դուխը սերիք չարեց անստուվել, բրասել եք էր տունը նստես, սպասել եմ ձեզի։ Մինչ տուն գնալն ու ոստիկաններին սպասելը… Սեից գալուց, երկից հետո գալուց հետել եմ ստե, դանակս են չպրտել եմ ես այատ ու գնացել եմ տուն։ Ոստիկանները դեռ գիշերն էին գտել դանակը Արմեն Մինասյանի ցույց տված տեղից, իսկ քնչական գործողությունը շարունակվեց նաև նրա տան մոտ։ Հարուցված քրեական գործով նախաքնությունը շարունակվում է։